Ավակ 4-րդ շաբթի, հիշատակ մատնության։ Ավակ 4-րդ շաբթին իր օրվա խորհուրդով եւ ուսուցմամբ դերևս ամենա գորշ եւ մռայլ ուսուցումն է տալիս հավատավոր մարդկանց։ Ավակ 4-րդ շաբթին այն օրն էր, երբ որ Տեր Հիսուս Քրիստոսի 12 առաքյալներից մեկը հակառակվելով Տեր Հիսուսին, ջրի երես դուրս գալով, իր հոգում թաքցրած ամբողջ դավաճանության աղտարտ այդեց։ Գիտեք, Հուդայի Սկարիովտացին իր ընթացքի մեջ արդեն բազմաթիվ սայթաքումներ էր ունեցել։ Դա մեզ տեղեկացնում է առաքյալներից մյուսը, Սուրբ Հովհանես Ավետարանիչը։ Ներկայացնում է մի դեպք, երբ որ Տեր Հիսուսի գլխին, երբ որ մեկ շիշ ընտիր նարդոսի յուղը լցրեցին, Հուդան էր բողոքողը։ Ինչու վատնվեց այս յուղը։ Արդեն ներքին հոգեբանության մեջ հակադրված էր և նյութապաշտ էր եղած։ Եվ Հովհանես Ավետարանիչն ասում է, ոչ թե մտահոգված էր աղքատների համար, այլ իր համար էր մտահոգված։ Ինքը գանձանակներ պահում, Տերը իրեն էր վստահել գանձանակը առաքելական խմբի, և նա փաստորեն գողություններով էլ հայտնի էր, Հովհանեսը տեղյակ էր, և Հովհանեսը ներկայացնում էր, որ վերցնում էր գանձանակից և տիրոջ կամքին հակառակ ինքը գողություն էր անում։ Եվ ահա այսպիսի հոգեբանությամբ Հուդա Իսկարիովտացին ավակ 4-րդ շաբթի օրը գնաց, ներկացավ քահանապետներին և պայմանավորվեց նրանց հետ։ Ծաղկազարդից հետո շատ լարված իրադրություն էր, որտեղ ծաղկազարդին կիրակի օրը, երբ որ մտավ Երուսաղեմ Տերը, դղրդաց քաղաքը։ Եվ նա մաքրեց տաճարը առևտրականներից։ Եվ սա այս հանգամանք անշուշտ դուր չեկավ իշխանություններին, և իշխանությունները շատ թունավորված հոգեբանությամբ հավաքվեցին և պարտվողական մի հոգեբանությամբ մտածեցին, ինչ անենք, որպեսզի այս հզոր շարժի դեմը կարողանան կասեցնել։ Եվ նրանք մտածեցին, որ անշուշտ պետք է ձերբակալենք և սպանենք, բայց ժողովրդի աչքի առաջ դա ուղղակի անհնար էր, որովհետև մեծ ապստամբություն կծակեր և մեծ արնահեղություն կլներ, որովհետև Տերը, երբ որ հայտնվում էր մի տեղ և քարոզում էր տաճարում կամ որևէ հրապարակում, նրան լսում էին տասնյակ հազարավոր մարդիկ, հիացած, ոգևորված, ուրախացած, և նրանք մտածում էին, որ եթե մենք հարցակվենք և չկարողանանք Հիսուսին ձերբակալել, նշանակ մեր անիմաստ արնահեղություն պետք է լինի և մեր նպատակը չիրագործվի։ Եվ իրենք դիվաբար հնարեցին ծրագիր, որով իրենք պետք է հստակ քայլ առ քայլ իրագործեին։ Ուրեմն իրենց պետք էր Հիսուսին, նույնիսկ մթության մեջ ճանաչող մի մարդ, որը երբ որ նախ մթությունը շատ հարմար պիտի լիներ, որով նրանք պետք է շատ մարդիկ չտեսնեին Հիսուսի կողքը կանգնած, այլ ընդամենը մի փոքրիկ առաքելական խումբ և Տեր Հիսուս, բայց պետք էր, որ ուղղակի ճանաչող լիներ, որ անմիջապես միայն Հիսուսին բռնեին։ Ուստի այստեղ չափազանց կարևորվեց դավաճանի հանգամանքը, որ ինչ որ մեկը, որ Հիսուսին շատ լավ ճանաչում էր, և ցույց կտար, ով է Հիսուս, և իրենք շատ արագ կձերբակալեին։ Այսպիսի ծրագիր իրագործելու համար Հուդան ներկայանում է տաճար, և դավաճանության այս ծրագիրը գնահատվում է 30 արծաթ։ Գիտեք, աննախադեպ էր, այսպես անբովանդակելի խորություն կա սրա մեջ, 30 արծաթ գնահատված էր մարգարեների մեջ, նրա արյան գինը 30 արծաթ գնահատվեց։ Եվ գիտեք, հարյուրավոր տարիներ առաջ մարգարեն դիպուկ ձևակերպել էր և ամեն օր այդ մարգարեությունը կարդացվում էր, սակայն այս խեղճ թշվառականները
չիմանալով եւ ի նկատի չառնելով աստվածային այս իրականությունը, նրանք իրագործեցին այդ մարգարեությունը եւ իրար հետ գին պայմանավորվեցին Հուդան եւ քահանապետներ այն ժամանակվա 30 կտոր արծաթ։ Ահա այս պայմանավորվածության հիշատակն է ավագ չորեքշաբթին, եւ եթե մենք այսպես փորձենք վերլուծել Հուդայի հոգեբանությունը, ապա կտեսնենք, որ մամոնայապաշտություն էր սա, նյութապաշտություն էր։ Երբ Հուդան մտածեց, որ 30 արծաթով երջանիկ կդառնա, եւ գիտեք ինչ արժեր 30 արծաթը, մի ագարակ, մի արդ կարելի էր գնել, այչապ ուրեմն գումար էր, եւ թերևս մտածեց, որ մի արդ արժեցող այս գնով 30 արծաթով, թերևս ինքը իրեն երևի երջանիկ պատկերացրեց, սակայն չարաչար սխալվեց, որովհետեւ մի քանի օր հետո ինքը ինքնասպան եղավ եւ դիվահարվեց, եւ շատ գորշ ու վատ եւ չար մի օրինակ թողեց ամբողջ աշխարհին միլիարդավոր մարդկանց, դավաճան Հուդա դառնալով, որովհետև նա համբույրով մատնեց Տեր Հիսուսին, եւ այդ մատնությունը ավագ չորեքշաբթի ծրագրավորվեց։ Մեր համայնքում մենք ավագ չորեքշաբթի օրը հատկապես եկեղեցին մաքրելու շաբաթօրյակի օր ենք դրել, մտածելով, որ Հուդան ապերախտություն արեց Տեր Հիսուսի դեմ, մատնեց նրան, մենք էլ պիտի գուրգուրենք, փայփայենք Սուրբ Եկեղեցին մեր ծառայությունն ու հավատարմությունը արտահայտելով եկեղեցու միջոցով մեր Տիրոջը Հիսուս Քրիստոսին։ Հավաքվում ենք եկեղեցի եւ մաքրում ենք, ամեն բան փայլեցնում ենք, որպես մեր խոնարհության եւ հավատարմության մի պստիկ արտահայտություն մեր Տիրոջը եւ մեր Աստուն։ Եվ իմանալով Հուդայի դավաճանության այս դժբախտ դեպքը, այս գորշ, այս անընդունելի դեպքը, յուրաքանչյուրս մեր անձերը պիտի զգուշավորությամբ պահենք, որպեսզի չլինի սատանայի խափեությամբ երբևէ որևէ հավատավոր մարդ այսպես Հուդայի վիճակի մեջ հայտնվի եւ Տիրոջը մատնի, թողնի Սուրբ հավատքը, նյութապաշտության մեջ ընկնի եւ չակերտավոր երջանկություն պատկերացնի նյութապաշտության ու դավաճանության մեջ։ Ինչպես Հուդա երջանիկ եղավ, այնպես էլ ինքը երջանիկ կլինի։ Երջանկությունը Աստծուց է, Աստծու պարգևած սիրուց, հարգանքից, բարությունից։ Երջանկությունը Տիրոջը պաշտելու մեջ է, հավատքով ու սրբությամբ ապրելու մեջ է։ Ոստի սիրելի հեռուստադիտող հավատավոր մարդ, աստվածապաշտությամբ առաքինի կյանքով հեռու մնանք դավաճանությունից եւ ապրենք երջանիկ, հավատավոր, սրբակենցաղ մի կյանք։ Աստված պահապան յուրաքանչյուրիդ։